Մոտկեշ ամառաջ պաշտոնապես հաստատվեց ավելի վաղ հայլուրի աղբյուրների հայտնած այն տեղեկությունը, որ Լաչինի սահմանային անցակետում կալանավորված արցախցի 3 ֆուտբոլիստները ազատ են արձակվել։ Արցախի օմբուդսմենը հայտնել է, որ Ալեն Սարգսյանի, Վահե Հովսեփյանի և Լևոն Գրիգորյանի փոխանցումը հայկական կողմին տեղի է ունեցել ռուս խաղաղապահների մասնակցությամբ Հակարի կամրջի մոտ։ Հայաստանի ԱԱՑ-ն տեղեկացրել է, որ ադրբեջանական կողմը մեր սահմանապազորքերին է փոխանցել 3 ուսանողներին։ Նրանք տեղափոխվել են Հայաստան հանրապետություն։ Փաստացի ստացվում է, որ Բաքուն արտաքսել է 3 երիտասարդներին Արցախից, թե ինչ վերաբերմունքի են արժանացել նրանք Ադրբեջանում, Արցախի օմբուդսմենը խոստանում է ուսումնասիրել։ Ինչպես պատմել են Ալենը, Վահեն ու Լևոնը, որ Հայաստան էին գալիս ուսումը շարունակելու, առևանգվել էին օգոստոսի 28-ին Հակարիի անցակետից, իբրև Ադրբեջանի դրոշը անարգելու մեղադրանքով։ Ավելի ուշ Բաքուն հայտարարել էր, թե իբր տղաները զղջում են Արարատի համար ու ազատ կարձակվեն 10 օրյա կալանքից հետո։ Ժամկետը լրացել էր այսօր։